Հանուն Հոր եւ Որդվո եւ Օգնի Սրբո ամեն։ Սիրելի հավատացյալներ, այսօրվան մեր երկրորդ ավետարանական ընթերցումը առնված է Պողոս առաքյալի կողմէ Եփեսացիներուն գրված նամակեն։ Պողոս առաքյալ քանի մտողերու մեջ խրատ կուտա իր նամակը գարտացողներուն Եփեսոսի ժողովրդին եւ անոնց ընդմեջ են բոլոր ժամանակներու քրիստոնյաներուն ըսելով հետևյալները. Հետևաբար ծեր ապրելակերպին ուշադրություն եք, մի ապրիկ ամմդորեն, այլ իմաստուններու պես։ Օգտագործեք ժամանակը, որովհետև այս օրերը չար են։ Ուստի ամմդություն մի ընեք, հասկացեք, ինչ գուզե դերը ձեզ մե։ Քերին մի թարնակ կինիին, որ անարագության կդանի, այլ մասնավորաբար Սուրբ Հոգիով լեցվեցեք։ Իրարու հետ սաղմոսներով, օրհնություններով եւ հոգեվոր երգերով խոսեցեք եւ ձեր սրտերուն մեջ միշտ երգեցեք եւ սաղմոսսեք Տիրոջ։ Դեպաբար ամեն բանի համար շնորհակալություն հայտնեցեք Հոր Աստուծո մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունով։ Այս խոսքերը երբ կարդանք սիրելիներ, արդեն քարոզի պետք չի գա, որովհետև Պողոս առաքյալ այնքան հստակ ձևով մեզի գսե։ Բայց եկեք անգամ եւս նայենք այս խոսքերուն եւ տեսնենք, թե այս խոսքերում մեջ ինչ պատկամներ ունենք, որ մենք 20 տարերի հետ երբ կգարտանք այս նամակը, ինչ ձևով կրտանք Պողոս առաքյալի խոսքերը մեր կյանքի մեջ կորձի վերածել։ Առաքյալը մեզի գսե, որ ծեր ապրելակերպին մեջ ուշադրություն եք, մի ապրիկ անմտորեն։ Կարծեք առաքյալը մեզի կհրավիրե, որ մենք մեր կյանքը, մեր ապրած ձևը քնության ենթարկենք եւ տեսնենք, թե ինչպես կապրենք մենք։ Այսօր ամեն մեկս դարիք ունի։ Մեզ ոմանք իրենց 20-ներու, 30-ներու մեջն են, ուրիշներ 50-ներու, ուրիշներ քիչ ավելի անտին են։ Ամեն մեկս ծնած ենք եւ անցնող դարիներուն ապրած ենք։ Մեզ յուրաքանչյուրը ունի իր ապրելակերպը։ Բաներ կան, որոնք մենք մեր ծնողներեն սորված ենք։ Բաներ կան, որ մեր շրջապատեն, մեր ընկերներեն սորված են եւ մեզի ըրած են ով որենք այսօր։ Շատ հաճախ քնություն չեն գներ, թե ես ինչու այս տեսակի մարդ եմ կամ այս տեսակի գին եմ։ Եվ Պողոս առաքյալ մեզի հրավեր կուտա, որ անգամը մենք մեզի քնության ենթարկենք եւ վստահ ըլանք, որ մենք իմաստուն կյանքը գապրինք։ Պողոս կսե օգտագործեք ժամանակը, ամմդություն մի ընեք եւ հասկացեք, թե դերը ինչ կուզե ձեզ մե։ Ինձ համար աստողերը շատ կարևոր են սիրելիներ, որովհետեւ մենք Աստուծո պատկերին համաձայն ստեղծված մարդիկ այս աշխարհի մեջ ամեն մեկս նպատակ ունենք։ Անգլերեն բառը հավանաբար ցեզ ավելի ծանոթ կլա, the purpose։ Ամեն մեկս նպատակով մը այստեղ գտնեմ։ Բայց մեզ շատեր իրենց կյանքը գանցնեն եւ դակավին չեն հասկանալ կամ չեն ուզեր իմանալ իրենց կյանքի նպատակը ինչ է։ Հավանաբար մեզ ոմանք այդ խումբին կպատկանենք։ Ինչու հոսեմ ես։ Աստված ինձ ինչու այս կյանքը տված է։ Ասոնք խորունկ հարցումներ են սիրելիներ, որ մեկ վարյանեն չեն կնար պատասխան տալ։ Շատ խորունկ պետք է երթանք։ Եվ այս հարցումին պատասխան տալու համար պետք է նաև քնության ենթարկենք, ինչպես ասի, մեր կյանքը ուր է, ինչ վիճակի է։ Եվ Պողոս առաքյալ ուրիշ բան գսե։ Արբեցությամբ մոլություններու մեջ մի դանիք դուք ցեզի։ Որովհետև սիրելիներ, երբ որ այդ ներսը չեն գուզեր երթալ, երբ չեն գուզեր մենք մեզի քննել, կամ երբ կքննենք եւ չենք սիրել այնտեղ եղած ինչ կա կամ չի գա, շատ հաջող մոլություններու գերտանք։ Պողոս առաքյալ այդ օրերուն հավանաբար միան մարդիկ քինի խմելով մոլություններ կունենային։ Addiction-ն է բառը։ Այսօր 1000 տեսակի մոլություններ եւ addiction-ներ կան մեր կյանքի մեջ։ Անկամը լուրերը բացեք եւ տեսեք, թե ինչ վիճակի են այսօր երդասարտներ չեմ գնացել, բայց ընդհանրապես ժողովուրդը։ Տեսեք, թե իրենց ցավերը սպանելու համար որքան մարդիկ կինեմոլության գերտան եւ ուրիշ տեսակի մոլություններու գերտան, որոնք ի վերջո գուքան մեր կյանքը կանտելու, ցավին թմրություն մուտան, բայց ցավը չեն փուժեր սերիներ։ Բայց ասոնց փոխարեն
Բողոս մեզի ուրիշ բան մգարաչարգե։ Գարաչարգե, որ մենք մոդենանք Աստուծո։ Գարաչարգե, որ մենք Սուրբ հոգիով լեցվենք։ Գարաչարգե, որ մեր սիրտի մեջ սաղմոս երգենք, Աստուծո հետ խոսենք։ Եվ մեր լեզվեն խոսքեր դուրս կան, որ Աստուծո հաճելի են, խոսքեր դուրս կան, որ Աստուծո մասին են։ Դարձյալ Գաբրինք ամբիսի օրերու մեջ, որ ցեզմե ոյը մեկը հազիվ Աստուծո մասին խոսելու սկսի, 4 կողմինները ձուր նայելու կսկսին։ Ինչը դեր հայր պիտի լաս, վարդապետ պիտի լաս։ Գարձե կանիկա միան մեր բարդականությունն է։ Աստված իր որդի միան դեր հայրներուն համար չղրգեց, սիրելիներ, բոլորիս համար ղրգեց։ Եվ մեկ ամբողջ կյանք մգաբրինք, մեր էությունը ուրիշ տեղ կփորձենք փնտրել, բայց հաջող գմորնանք կամ կանդեսենք ամենեն կարևոր բանը, որ Աստուծո հետ մեր ունեցած հարաբերությունն է։ Եվ ի վերջո Պողոս առաքյալը մեզ գսե ամեն բանի համար շնորհակալություն տվեք Աստուծո։ Անցյալ գիրագի օր կարծեք քիչ մասին խոսեցանք, բայց միշտ կարժե ասոր մասին խոսել, որովհետև մարդկային մեր բնությունը այն է, որ շնորհակալություն գսենք, երբ որ ուրախ ենք, երբ որ ամեն բան լավ վիճակի մեջ է, բայց առաքյալը մեզ գսե ամեն բանի մեջ շնորհակալություն տվեք Աստուծո, որովհետև եթե ուրախությունը մեզ հաճույք կպատճառե, գիտեք նաև որ ցավերը մեզի կգրթեն ավելի լավ մարդիկ կդարձնեն։ Dear brothers and sisters, I was on the internet this past week and I was checking the social media and one of my friends shared a very nice, cute photo. It was the face of an angry turkey yelling at Santa, and it said, "Wait for your turn, you fat guy." I was having a conversation with my neighbor, and she was like, "I'm all set for Christmas. I've bought all the presents." You know what I'm hinting at. It's the time of the year where everybody is making plans for Christmas. We want a shopping list that we want to go through, make sure that we have all the gifts. We're making plans on where to celebrate Christmas Eve. And if it happens that we are hosting the dinner, we want to make sure that we have all kinds of things to honor the guests who are coming to our house. And sometimes when we go through that list, we tend to forget to bring the most important thing. It sounds like the guy in the Bible reading today got it right. Today we read about the community leader who went and he was seeking to speak with Jesus, not because he was having any problem, but because he knew that his daughter was sick. And it was not any kind of sickness. He knew that she was dying. And he wanted Jesus to go and heal his daughter. And before even approaching to Jesus, people came from his house and they said, "Don't bother the teacher. Your daughter is dead already." But Jesus refused to what the messengers had to say. And he said to the leader, "Don't be afraid. Believe only, and your daughter will be healed." He went to the house of the community leader, and people were already mourning the death of the young daughter. Jesus did not want to hear any of that. He went inside where the daughter was sleeping. He reached out, held her hand, and said, "Come back." And the daughter was healed. Of course, we can speak about the reality of life and death when we read this miracle, but that's not what I want to talk about today. I want to talk about the community leader who chose to bring Jesus to his house. We want to give all kinds of gifts to the people who we love. And as I just said in the beginning part of my sermon, Christmas is the season where we indulge the ones that we love with all kinds of gifts. But the reality is that I was trying to remember, what did I buy for my children last year? I have no idea, let alone 2 years ago. We buy things, and the things that we buy make them happy for a day, to a season, but then it's gone. But what we
really need to invest is to make sure that we bring Jesus home. We make sure that God is present in the life of our household. There are so many ways that we can do that. As a parent, one of the things that I enjoy doing every evening is to read to my children stories from the Bible that are meant only for children. Prayer during meals is very important. And when children grow, teaching them about the values of Christianity, the morality of our faith, is the gift that will be with them, will be with us throughout the days of our lives, because it will help us to make the right moral judgments in this life. We live in a place, in a society where moral judgments do not matter any longer. And we as Christians, we need to make sure that we have those right moral judgments. Brothers and sisters, when we read this miracle, this healing story of Jesus, let us ask ourselves, have we brought Jesus to our household yet? And if not, let's try to explore some of the ways that we can do that. I pray that you will have the peace of God in your hearts and in the lives of your families now and forever.